Բերում է ինչ գործընթաց է եղել։ Հնարավորինս բաց վարչապետը դրա մասին խոսել է եւ գող չի եղել աշխատանքից եւ բնականաբար որոշում է կայացել։ Ամբողջովին այս որոշումը գտնում է վարչապետի լիազորության տիրույթում եւ վարչապետը որոշում է կայացել։ Ընդհանրապես քննարկվում է արդյոք Գերագույն գլխավոր հրամանատար է վարչապետը թե ոչ։ Գիտեք, որ սամանդրական փոփոխություններից հետո Հայաստանում սամանդրության մեջ նշվել է արդյոք կա գերագույն գլխավոր հրամանատար, թե ոչ, նշվել է պատերազմական։ Ես կարող եմ հարց տալ. Հայաստանը հիմա պատերազմի մեջ է, թե ոչ։ Դուք պատասխանում եք դրա։ Դե յուրը պատերազմի մեջ է։ Փաստացի բոլորս։ Փաստացի, բայց դա շատ կարևոր է, չէ, եթե փաստացի մենք պատերազմի մեջ ենք, ես հասկանում եմ, որ համանդրությունը շատ կարևոր է, բայց համանդրությունը ֆիքսել է մի բան, որ իրականության հետ որոշակի խնդիրներ ունի։ Փաստացի Հայաստանը լինելով պատերազմի մեջ, փաստացի համանդրություն փոփոխողները կամ փոփոխողը մեկ անձ է դա եղել եւ մեկ անձի համար համանդրություններ գրվում եւ ես լինելով այդ համանդրությանը դեմ նաեւ դեմ եմ եղել այդ կետին եւ բազմից խոսել եմ որ դա բաց է առաջացնում եւ մենք հիմա էլ մեր քննարկումներ մեր հանրային դիսկուրսում բախվում ենք այդ խնդրին մարդիկ ենում ասում են բա համանդրությունով գրված է որ միայն պատերազմի ժամանակ եւ հարցը առաջանում արդյոք այսօր Հայաստանը պատերազմի մեջ է թե ոչ եթե պատասխանը այո է դե ֆակտո մենք պատերազմի մեջ ենք ապա համանդրությունը որոշակի չափով նաեւ ինձ համար պատասխանում է այդ հարցին